Խարեպցես Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Պահպանենք մեր լեզուն եւ ինքնությունը։ Պատմության թասը Ռուսաստանի Իշխանության նախագահի կողմ է։ Արցախյան շարժումի 34 եւ Գյուղազատագրման 29-ամյա գյարիթով հաթերքի մեջ խաչքար դեղատրված է։ Արեմադյան Հայաստանի մեջքեր իշխած է հայկական գենը։ Դիեզերքեն Արաքադի լանչերու ամրոցներու մնացորդներ գերեւին։ Հայերու թեմ գդարված ցեղասպանություն եւ Քուրդիստան արդահայտությունը հանցագործություն չէ։ Արվեստ Արեմադյան Հայաստանի մեջ։ Փետրվարի 21-ը Մայրենի լեզվի համաշխարհային օր եղած է։ Բռնազավթված Արեմադյան Հայաստանի մեջ դասնյակ Մայրենի լեզուներ անհետացման եզրին են։ Մայրենի լեզվի անհետացման պատճառները բազմաթիվ են։ Առաջինը այդ լեզվով չեն խոսի իր չի փոխանցվիր հաջորդ ծերունդներ։ Կան նաև այնպիսի մարդիկ, ովքեր թույլ չեն դար անհետանալու լեզուն, փորձելով թիմագայել փոթորիկի թեմ դարաձելով իրենց մայրենի լեզուն։ Այդպիսի փորձության ենթարկված է նաև համշենահայերենը, որը չնայած բոլոր տեսակի խոչընդոտներուն և պետականորեն ստեղծված արգելքներուն, տարեր շարունակ պահպանված և սերունդներ փոխանցված է։ Կարևոր է իրավական միջոցներու ցերկբերումը, պաշտպանիչ միջոցներու գիրառումը և գրթության ապահովումը մայրենի լեզուն կենդանի պահելու համար։ Այնուամենայնիվ ընտանիքի մեջ երեխաներու հետ մայրենի լեզվով խոսիլը առաջին դեղն է, պետք է մոդենալ գիտակցելով, որ մեր լեզուն մեր ինքնությունն է։ Ուկրաինան Ռուսաստանի համար բարձրապես հարևան երկիր չէ, այլ անոր պատմության մեկ մասը՝ ընկերնու բարեկամը։ Ռուսաստանի Իշխանության քաղաքացիներուն ուղված իր հերուստաուղերձի ժամանակ հայտարարած է Ռուսաստանի Իշխանության նախագահ Վլադիմիր Պուտինը, ներկայացնելով ուկրաինական խնդիրի ձագման պատմական ընթացքը։ Ժամանակակից ուկրաինան ամբողջությամբ ստեղծված է կոմունիստական Ռուսաստանի կողմը։ Լենինն ու անոր հրամանախոհները ստեղծեցին ժամանակակից ուկրաինան՝ դարածքներ բողոքելով Ռուսաստանեն։ Բոլշևիկները Դոնբասը բացարձակորեն մտցուցին Ուկրաինայի մեջ, ասաց Պուտինը։ Ուկրաինան այսօր իրավամ կարելի է անվանել Վլադիմիր Իլիչ Լենինի անվան Ուկրաինա, անհեղինակը ու ճարտարապետը, ասաց Պուտինը։ Հիշեցնենք, որ 1917 թվականի դեկտեմբերի 6-ին Ֆինլանդիան ստացավ անկախություն, իսկ 1917 թվականի դեկտեմբերի 29-ին ընդունված է Թուրք-Հայաստանի մասին դեկրետը, անով խորհրդային Ռուսաստանը հայտարարած է, որ կպաշտպանե Ռուսաստանի կողմը զինակրաված Թուրք-Հայաստանի հայերու ազատ ինքնորոշման իրավունքը ընդհուպ մինչև լիագադար անկախություն։ Այս փաստաթուղթով առաջին անգամ թերված էր ամբողջ Արևմտյան Հայաստանին անկախություն տալու հարցը։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր կայքին։ Արցախյան շարժումին 34 եւ Գյուղազատագրման 29-ամյա գյարիթով հաթերքի մեջ խաչքար դեղատրված է։ Այս մասին Արցախպրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասաց է հաթերքի համայնքաբեդ Վարդան Գրիգորյանը։ Անոր խոսքով խաչքարը դեղատրելու նախաձեռնությունը Արցախյան առաջին ազատամարտի ժամանակ զոհված հաթերքցի Սամվել Իսկանդարյանի որդիի Նշե Իսկանդարյանին կպատկանի։ 1992 թվականի հունիսի 5-ին թշնամին գրավեց մեր քյուղն ու հրգիզեց դուները, սակայն 1993 թվականի փետրվարի 20-ին հաթերքը ազատագրվեցավ։ Արցախյան առաջին պատերազմին հանուն հայրենիքի հաթերքցի 44 ազատամարտիկ անմահացան, 44-օրյա պատերազմին անմահներ ու քունդին միացան 4 հերոսներ, մեկ համաքյուղացի ճակատագիրը մինչև այսօր անհայտ է։ Ի հիշադակ եւ երախտագիտություն մեր համակյուղացի նվիրյալներու, քյուղին մեջ տեղադրվեցավ խաչքարը, նշած է Գրիգորյանը, եւ հավելած է, որ այն օրնած է Մարտագերդի շրջանի հոգեւոր Հովիվ Տեր Հովանես Կահանա Հովանիսյանը։ Western Armenia TV-ի եթերով Գիտություններու Ասկային Ակադեմիայի մոլեկուլային գենսապանության ինստիտուտի լաբորատորիայի վարիչ Լևոն Եպիսկոպոսյանը խոսեցավ հայ գենի եւ ինքնության մասին, նշելով, որ հայ ինքնությունը ձևավորված է շատ վաղ շրջանին տարբեր հանգամանքներով, փերումով եւ պայմաններով, իսկ ինքնության ձևավորելու ամենակարևոր պայմանն այն է, երբ մեր նախնիներ առանձնացած եւ ձևավորած են առանցին էթնիկական խումբ։ Խոսեցավ Արեմադյան Հայաստանի մեջ ապրող մարդկանց գենետիկական գազմին մասին, նշելով անոնց մոտ ամենաբարձր դոգոսը կգազմե հայկական գենը։ Արաքադի Վանոր շուրջ գտնվող լեռնազանգվածներու վրա Գիգլոբյան ամրոցներու մնացորդներ գտնված են։ Այսօր հնագույն այդ ամրոցներու միայն հիմքերը պահպանված են, բայց ամենազարմանալին այն է, որ դեսանելի են դիեզերքեն։ Այդ պատճառով յուրաքանչյուրը կարող է դեսնել Google Earth ծրագիրով։ Առաջին անգամ Արաքածլերի հատվածի հնագույն ամրոցներու տեսակարգը 1920-ականներուն գդարած է հայտնի ճարտարապետ եւ հնագետ Թորոս Թորոմանյանը։ Ան արավել հին ամրոցները նույնիսկ վերակրած էր նեոլիթյան ժամանակաշրջանին։ Գիգլոբյան ամրոցները բազմաթիվ քաղնիկներ կբարունագեն։
Հայկականներն աշխարհին համեմատաբարքիչ ուսումնասիրված հուշարձաններուն գվատկանին քանի 100 հնագույն ամրոցներ, որոնք ընդունված է անվանել Գիգլոբյան, անոնք հայկական ամրոցներու ամենավաղ նմուշներն են։ Առաջին անգամ Թուրքիո մեջ սադարան արդարացման որոշում ընդունած է այն մասին, որ հայերու թե միրակորձված ցեղասպանություն և Քուրդիստան արդահայդությունը հանցակործություն չէ։ Այս որոշումը գայացուցած է Դիարբեքիրի Փաստաբաններու ասոցիացիայի ղեկավարներու թեմ 301-րդ հոդվածի շրջանագին հարուցված Քորձի թադավարության ժամանակ։ Քորձի հիմքը եղած պատճառներն եղած են Փաստաբաններու միության կողմէ 2017 թվականի ապրիլի 24-ին, ապրիլի 24 մեծ աղետ կգիսենք հայ ժողովրդի ցավը և 2018 թվականի ապրիլի 24-ին կգիսենք հայ ժողովրդի անվերջանալի ցավը վերնակիրով հրապարակված մամուլի հաղորդակրությունները։ Թադահազությունը նույնպես կգարձե, որ արդարացման որոշումը հիմնավորված է անով, որ ըստ քրեական թադավարության օրենսգրքի մեղադրված արարքը օրենքով սահմանված չէ որպես հանցակործություն։ Թադարանը հղում կատարելով սույն հոդվածին հաստատեց, որ հայերու թե միրակորձված ցեղասպանություն և Քուրդիստան հարդահայդությունները օգտագործելը օրենքով հանցակործություն չէ։ Նշենք, որ Արևմտյան Հայաստանը սա ժամանակ նույնպես պետք է որևէ մեղադրանք չի առաջացրվի։ Հայաստանի մեջ մեզի հայտնի ամենահին որմնանկարչության օրինակները կբահբանվին Ուրարտական թարաշրջանին, անոնք մասնավորապես Երևանի Բալադի որմնանկարներն են։ Որմնանկարչությունը առավել կզարգացնի ապրիլ միջին թարերը Հայաստանի մեջ։ Սկսած 4-րդ թարեն հայկական եկեղեցիները հարթարված են որմնանկարներով։ Հայկական որմնանկարչության զարգացումը սերտորեն կապված եղած է պատմաքաղաքական ընդհանուր իրադրության հետ։ Վերելքի շրջանները համընկած են երկրի համեմատաբար բարեկեցիկ ժամանակներուն։ Ոմնանգարչությունը Հայաստանի մեջ չարունակված է գիրարվիլ նաև ու շրջանին նշանակալից եղած է Հովնաթանյան ընդանիքի թերը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։